հարգելի ուղդիրներ, վեմ ռադիոկայանի ֆոնդից ձեզ ենք ներկայացնում ձայնագրություն աշխարհայացք հաղորդաշարից։ Վեմ ռադիոկայանի տաղավարում լրագրող Արաք Սպողոսյանն է, շարունակում ենք քննարկել անմիաբանության գործոնը հայոց պատմության մեջ թեման մեր հյուրերի քաղաքագետ Արմեն Աղայանի, աստվածաբան Հակոբ Քյոսեանի և պատմաբան Էդուարդ Դանիլյանի հետ։ Կոսեի Կիլիկիայի հայկական պետության մասին խոսեինք, ուրեմն գոյություն ունեին ազգայնականների, հունասերների, լատինասերների և շրջակա մահմեդականների հետ բարի դրացիական հարաբերություններ պահպանելու կողմնակիցների 4 կուսակցություն, և դրանք իրար հակասում էին իրենց հետապնդած նպատակներով, և մեկը մյուսին չէր ուզում լսել։ Անմիաբանության այդպիսի պայմաններում բնական էր, որ պիտի տկարանար պետության միասնությունը և հասներ կործանման, և 1375 թվականին երկրում տիրող անմիաբանության պատճառով վերջնականապես անկում ապրեց Կիլիկիայի հայոց պետությունը։ Այս վերլուծության հետ համաձայն եք, այսինքն նորից խնդիրը ներքին էր մեծ իմաստով։ Այստեղ նաև ավելացրեք մամլուքները Եգիպտոսի։ Դա արտաքին գործոնը։ Իրենք այդ արտաքին գործոնը բավականին ավերիչ էր։ Բայց մի գործոնը մյուսով չփակենք, պայմանավորվենք չփակել։ Երկու գործոնը։ Եթե մենք փակենք, ուրիշները կբացեն։ Կարծում եմ երկու գործոնը ներկա էր եւ արտաքին։ Եվ նաև կրոնական հակասությունները, դավանական տարբերությունները, ինչպես ասենք, հավատքի հետ կապված նաև դավանական տարբերություններ կային։ Ունիտորականների հետ լատին արևմուտքի հավակնությունները կային այստեղ, նրանց ասենք ծրագրերը կային, որոնք ամեն կերպ փորձում էին իրականացնել, և շատ հայեր փաստորեն ցավիսիկ պիտի արձանագրենք, որ միաբան էին նրանց, փորձում էին ասենք ձայնակցել նրանց, և կարծում էին, որ հայոց ազատությունը կապված կարող է լինել ասենք արևմուտքի նկատմամբ դրական վերաբերմունքով, որպեսզի նրանց սերը շահենք մեր նկատմամբ և կարողանանք դրանով ապահովել մեր, ասենք, քաղաքական դրական վիճակ, քաղաքական ապահով վիճակ։ Ահա, որոշ այդպես մտածողներ կային հայ իրավականության մեջ, ասենք, լատինասերների կուսակցությունը կար, և ահա, այդ կուսակցությունը փորձում էր, ուրեմն, եզրեր գտնել արևմուտքի հետ։ Կամաց-կամաց մոտենում ենք, պարոն Աղայան, ձեր ոլորտին, կուսակցությունը տերմինն է արդեն շրջանառվում։ Տեսնեմ, դասական կուսակցությունը արդեն սա կոնկրետ հարցի վերաբերյալ դիրքորոշումների հետ տարբերություն ունեցողների խմբավորումներ են, և այս իմաստով տեսեք, մենք ասում ենք լատինասերների կուսակցություն, բայց սա նաև նշանակում է, որ գոյություն ունի այդ օրինակ արտաքին ճնշում։ Մյուս կուսակցությունը մեկ այլ արտաքին ճնշման ոնց որ հավանություն տվողների կուսակցությունը։ Այսինքն, երբ որ մենք խոսում ենք ներքին այդ պարակտվածության մասին 4 կուսակցության, մենք նաև պետք է նկատենք, որ ուրեմն 4 արտաքին ուժ կա, որը շատ հզոր ճնշում է այդ հայկական պետական կազմավորմանը, որը Բուն Հայաստանից շատ հեռու է, մեջքին չունենալով Բուն Հայաստանին, մի տեսակ ամեն ինչից կտրված անբնական վիճակում գտնվող այդպիսի արտաքին ճնշումների ենթակա և բավական բարդ տարածաշրջան։ Բնականին Հայաստանում չէր, բայց եթե այսօրվա Հայաստանին անմիջապես թրիչ կատարելով հասնենք, նույն երևույթի այդ գործ չունենք, որ բոլոր մեծ գոնե կուսակցությունները մեջքին ունեն դրսից սատարող կամ դրսին միտված ուժեր։ Այսօրվա Հայաստանի դեպքում դա այդքան այդպես չէ, չնայած շատ տեսակետներ կան, որ այո, այս կամ այն կուսակցությունը օգտվում է Մոսկվայի, Վաշինգտոնի կամ չգիտեմ էլ ու աջակցությունից, սակայն իրականությունը ակնհայտորեն այդպես չէ, ուղղակի չգիտեմ մոդա է այդպես մեկնաբանել հաճախ։ Իհարկե, թե տարածաշրջանային երկրները, թե ասենք գերպետությունները, բոլոր երկրների վրա որոշակի ազդեցություն ունեն, և ներքին քաղաքական գործիչները, թիմերը այդ ազդեցությունները հաշվի են առնում, և իրենց հաշվարկների մեջ նաև դա են նկատի ունենում ինչ-որ արդյունքի հասնելու տեսակետից։ Սակայն, որպես կանոն, ներսի քաղաքական գործիչները իրենք էլ են խաղում այդ ուժերի հետ, իրենք էլ են ազդում այդ ուժերին, ինչ որ ձևով խուսանավում են նրանց միջև, և միշտ չի, որ ուղղակիորեն դիմում են ուժերից մեկի աջակցությանը, որպեսզի արդյունքի հասնեն, և որպես կանոն նրանք, ովքեր ապավինում են մեկ արտաքին ուժի, ներքին կյանքում առանձնապես արդյունքել չեն հասնում, և խուսանավողների արդյունավետությունը միշտ ավելի մեծ է լինում։ Այս տեսակետից ես հակված եմ միշտ դիտարկել քաղաքական դաշտում ներքին խաղացողներին, և նրանց միջև պայքարը իհարկե կարելի է նաև անմիաբանություն անվանել, ինչի և այդպես էլ կա, մենք չասենք, երբ որ մենք ասում ենք, որ հայ ազգը մյուս ազգերի համեմատ այդքան էլ անմիաբան չէ, դա չի նշանակում, որ հայ ազգը ընդհանրապես միաբան է։ Ճիշտ հակառակը, կան շատ կոշտ
հակասություններ, շատ կոշտ պայքարներ, հաճախ դրանք նյութական իշխանության համար մղվող պայքար են եւ բացարձակապես նկատի չունեն ազգային որևէ խնդիր, ասենք 94 թվականից մինչեւ այսօր կարելի ասել հայ ազգը որևէ ազգային նպատակ չի հետապնդում պետականորեն։ Մեր քաղաքական օրակարգում գոնե ընտրությունների ժամանակ կամ հիմնական պետական որոշումների կայացման ժամանակ ազգային որևէ նպատակ 94 թվականից հետո, երբ Արցախ ազատագրվեց, անկախությունը ձեռք բերվեց, ասենք ինչ-որ հիմնական մի քանի խնդիրներ լուծվեցին, որոնք դեռ 88-ին էինք մենք ազգովի սահմանել։ Մենք նորից այդ գործ չունենք այդ ոգեղեն գաղափարի շուրջ միավորվելու հետ, եւ այսօր բացակայում է կարծես թե այդ գաղափարը, եւ նորից ծրիվ ենք։ Այո, նպատակի բացակայությունը դա ոգեղենության պակաս է նաեւ ենթադրում, եւ դրա համար մեր այսօրվա բազմաթիվ խնդիրները ուղղակիորեն դրա հետ են կապված։ Այստեղ մենք այլ խնդիր ունենք, մենք խնդիր ունենք հասկանալու, որն է գլխավոր երկընտրանքը մեր քաղաքական և դիրքորոշվելու այդ երկընտրանքի նկատմամբ։ Բանը նրանում է, որ Հայաստանում քաղաքական ուժերը կարելի ասել պայմանականորեն 3 մոտիվացիաներով են մասնակցում քաղաքական գործընթացների։ Դրանց մեծ մասը սովորական նյութական իշխանության ձգտող, դրանից նյութական հա ֆինանսական օգուտներ ակնկալող գործիչներ են, կուսակցություններ են եւ այլ։ Մի զգալի մասը։ Մի երկրորդ խումբ կա, որը քաղաքականության մեջ է հավատալով ինչ որ գաղափարների, երբեմն դրանք հարյուրամյա հնության գաղափարներ են, ասենք սոցիալիզմ, լիբերալիզմ, չգիտեմ, հեքիաթներ, որոնք ժամանակին տեսություն են եղել եւ գուցե ինչ որ տեղ, ինչ որ ժամանակ աշխատել են, բայց այսօր դրանք իրենց ուժը կորցրել են եւ չնայած ձևականորեն դեռ պահպանվում են, բայց ըստ էության արդեն որևէ երկիր այդ գաղափարներով չի որ առաջ է գնում, բայց ասենք կան մարդիկ, ովքեր նման գաղափարների շարունակում են այսօր էլ հավատալ եւ քաղաքականության մեջ են այդ պատճառը։ Երրորդ խումբը ազգային պատասխանատվությամբ քաղաքականության մասնակցողներն են։ Հիմա տեսեք, այս երրորդ խումբը ֆինանսական իմաստով ամենաթույլն է, ամենաաղքատն է, որտեղ նա չունի ոչ գործարար շրջանակների աջակցություն, որտեղ ինքը նյութապաշտական մղումով չէ քաղաքականության մեջ, ոչ էլ արտաքին աջակցություն, որովհետև տարբեր օտար տեղերից ներմուծված իզմերին չի տրվում եւ հետեւաբար այդ աջակցությունը չունի նույնպես, իսկ մեր ներքին քաղաքական կյանքը բավական անկազմակերպ է, այսինքն հայ ժողովրդի մեջ շատ քիչ են մարդիկ, ովքեր օրինակ ձեռքը տանում են գրպանը կուսակցական անդամավճար տալու համար, հետեւաբար ժողովրդական մասնակցություն այդ ազգային աջակցություն, այդ ազգային պատասխանատվություն կրող ուժերին բավական թույլ է։ Այնուամենայնիվ մեր քաղաքական խնդիրները միայն այս հատվածում է, որ քննարկվում եւ լուծվում են, եւ տարբեր առիթներով մենք դա նկատել ենք, հա, ասենք ընդվզման ինչ-որ փոքրիկ օրինակներ, օրինակ հայ-թուրքական արձանագրությունների ժամանակ ընդվզում ինչ-որ ձևով խնդիրը լուծվեց, ծածկադնդոց արվեց, գնաց։ Մեկ այլ խնդրով, երրորդ խնդրով, չորրորդ խնդրով, ասենք ազատագրված տարածքների հետ կապված խնդրով շատ հետաքրքիր։ Հիմա նոր բաներ կան, ասենք էկոլոգիական ուղղությամբ ինչ-որ հաջողություն։ Այսինքն թեման փոխվում է, խնդիրը, որի շուրջ տարածային են փոխվում, սակայն տարածայնությունները որպես երևույթ բնական են, որ միշտ առկա են, բայց այսօր եթե համեմատենք նախկինում, որ տարածայնությունները ներքին կարող էին լուրջ պատճառ դառնալ պետությունը կորցնելու, այսօր կարող է նորից դա ունենալ այդ ուժը, պարոն Դանիելյան, որ նժարին կարող է մեկ դրվել պետությունը եւ մյուս նժարին տարածայնությունները։ Ես իմ մասնագիտական դիրքերից խոսեմ դրա շուրջ։ Ներկայումս, ասենք, Հայաստանում տպագրվել են գրքեր, որոնք կրում են տարօրինակ անուն, ռուսեն լեզուվ են տպվել, մեկը կոչվում է «Օչերկի իստորիի ստրան Յուրնովը Կավկազը», մեկն էլ կոչվում է «Պերիկրոսնե անալիզ Օչերկի իստորիի ստրան Յուրնովը Կավկազը»։ Լսել եք այդ գրքերի մասին, չեք լսել։ Ուրեմն 2009 թվին է մեկը տպվել, մյուսն 2011 թվին։ Անգլիացիների ֆինանսավորման։ Չէ, ուրեմն դա իրականացրել է այդ գլոբալիզացիայի այստեղ կենտրոն կա, Ստեփան Գրիգորյան։ Հա, այո, այո։ Եվ այդ գրքերը այսպես է, ուրեմն դա Կարիտասն է, ուրեմն Հովանավորում, Ֆրանսիայից, եւ այդտեղ մասնակցում են ուրեմն այդ կազմակերպությունները Հայաստանից, ուրեմն Վրաստանից եւ Ադրբեջանից։ Եվ այնտեղ հեղինակներ կան, ուրեմն, օրինակ առաջի
տեքստը, այդ օչերքի ստորիս տնայրուն ու Կավկազը, դրա ուրեմն հեղինակը Ադրբեջանից է, եւ ինքը ասենք գրում է, որ Ադրբեջանը հնագույն պետություն է եւ ձգվում էր Կասպիստովից մինչեւ Փոքր Ասիա 400,000 կիլոմետր, այսինքն զառանցանք է, էլի։ Եւ այլն, եւ այլն։ Եվ այնտեղ ամբողջ աղավաղած է հակի պատմությունով, հետո իսկ այն հաջորդ գրքում, օրինակի համար, այնտեղ ժխտվում է ցեղասպանությունը, եւ այլն, ուրեմն այսինքն մասնակցում են, եւ նաեւ որոշ տեղի հեղինակներ են ընդգրկել, բայց բավականին թույլ իրավիճակում, այսինքն հակահարված չի տրվում։ Ինչ եմ ուզում ասել, տեսեք, ուրեմն եւ ինչ է գրած առաջաբանում, ասենք այն գրքի, որ սա, այսինքն այդ կեղծիքը, որ այդ ամբողջ կա, դա երիտասարդներին ուրեմն դասիրակելու եւ նույնիսկ հավակնությունն են, ուրեմն ասեն, որ սա կարող է դասագիտք լինել, օտար ուրեմն ուսանողների, աշակերտների եւ այլն համար, այսինքն բացարձակ սուտ է, չէ՞ սա։ Լավ, եւ միտումը ո՞նց է։ Չէ, հիմա միտումը հետեւյալ, ուզում ասեմ, հիմա եթե եւ այդ գրքերը ուրեմն տարան եւ անցած տարի հոկտեմբերին պրեզենտացիա են արել Բաքվում, ուրեմն տեսեք, այսինքն գաղափարական ահավոր մի հակահայկական երևույթ է տեղ ունենում, եւ սա փաստորեն ոչ մի մակարդակի վրա, բացի մեր գիտնականներից, որ ասենք ես գրել եմ, ոնց որ հոդվածներ եմ գրում, այնտեղ անդրադառնում եմ, կարելի է դավորակել ազգային դավադրություն։ Չէ, եկեք այդպես բառեր չօգտագործենք, ես ուղղակի սա ասում եմ, որ սա մեր ազգային անվտանգության դեմ ուղղված երևույթներ են։ Էլի, սա գալիս է շատ խոշոր, բայց ոնց են մտնում եւ դրա մեջ մասնակցում են, սա սարսափելի ուրեմն երևույթ է։ Այսինքն, եթե կա միտումնավոր եւ կան մարդիկ, որոնք որ եւ իրենք նաեւ ձեզ ասեմ, հեռուստատեսային էկրաններից չեն իջնում այդ մարդիկ, որոնք որ ուրեմն ծանոթ էի այս նախագծին, հա, դեսակ անգլիական նախագիծ է, որին մասնակցում են բազմաթիվ եվրոպական կառույցներ, անգլիական նախագծի իմաստն այն է, որ հարավային Կովկասը ընդհանրապես դիտարկել որպես մեկ քաղաքական միավոր եւ նման տարբեր նախագծերի միջոցով հասարակության տարբեր շերտերին բարեկամացնել եւ փորձել ստեղծել ընդհանուր մի բան, այդ թվում ընդհանուր պատմություն, ընդհանուր հայրենիք, ընդհանուր պատմություն, որը նաեւ կհուշի երիտասարդությանը ապագայում ավելի հաշտ ապրել, այսինքն իրական պատմությունը, քանի որ թշնամացնում է, ապա ստեղծենք մի կեղծ պատմություն, որը կօգնի ավելի հաշտ ապրել։ Սա իհարկե միֆ է, բայց դրա վրա բավական մեծ փողեր են ծախսվում, եւ ասենք Ստեփան Գրիգորյանի նման եւ մի շարք այլ նման հայտնի պերսոնաժներ անընդհատ մասնակցում են նման նախագծերի, այդ թվում պատմական առումով կամ այլ առումով, օրինակ ասենք կարող են համատեղ երիտասարդական ճամբար կազմակերպել կամ ասենք կինոֆիլմի նկարահանում, որը օրինակ վերջերս նման մի բան եղավ Թբիլիսիում, հայերը, ադրբեջանցիները, վրացիները համատեղ ինչ որ ֆիլմեր էին կարճամետրաժ նկարում։ Այսպիսի նախագծերի մեջ որոշ անձերի մասնակցությունը ակնհայտ է, մարդիկ փող են վաստակում այս ձևով, բայց դրա ազդեցությունը մեր իրականության վրա չնչին է։ Երբեմն ասում ենք, այ երիտասարդները հիմա կկարդան եւ այդպեսի ու, չէ, երիտասարդները կարդում են եւ հակազդում են դրան շատ բուրն ձևով հաճախ։ Ուրեմն Facebook-ում կարող ենք տեսնել նման մի բան, հանկարծ հիմա եթե ես գտնեմ այդ գիրքը երկու մեջ բերում դնեմ, մի ահռելի շարժում կառաջանա դրա դեմ։ Բայց ինչ կա, կա նաեւ մյուս երևույթը։ Ստեփան Գրիգորյանը ունենում է իր գործի շարունակողներ։ Իսկ ինչ որ մի երիտասարդ տեսնում է, որ Ստեփան Գրիգորյանը լավ է ապրում, լավ մեքենա է քշում եւ ինքն էլ մասնակցում է այդ գործընթացին, այստեղ խնդիրը հետեւյալն է։ Մեր պետական վերաբերմունքը սրան ինչ պետք է լինի։ Պետությունը կարող է սա արգելել շատ հեշտությամբ, սակայն պետությունը դա չի կարողանալ, քանի որ ինքը հիմա ունի եվրոպական կողմնորոշում եւ եվրոպացիներին դեմ գնալ նման հարցերում ժամանակավրեպ է համար։ Գուցե ասենք այս կամ այն պետական պաշտոնյայի սրտով էլ չլինի այս երևույթը, բայց անհնար է խանգարել Ստեփան Գրիգորյանի նման մեկից, որը աշխատավարձ է ստանում։ Չծանրանանք Ստեփան Գրիգորյանի անձիկերպարի շուրջ, այսպիսիները հազարներ են այստեղ Հայաստանում, որոնք այդ ուղությամբ աշխատում են։ Արդյոք սա կբերի մեր անմիաբանությանը այն իմաստով, որ մենք կորցնենք պետությունը։ Գուցե բերի, գուցե բերի, գուցե պետությունը մի օր մենք կորցնենք ու ասենք մեղավոր են այս մարդը, այն մարդը, այն մարդը, որ անգլիացներից փող վերցրեցին։ Իրականում նրանք չեն մեղավորը, իրականում նրանք չեն մեղավորը, մենք, քանի որ դեռևս խարխափում ենք այդ եվրոպական կողմնորոշում, թե սեփական
սուբյեկտությունը պահպանել քաղաքական այս երկու ուղիների միջև, քանի որ մենք խարխապում ենք, դա է մեր կործանման պատճառելնելու, ոչ թե այս կամ այն մարդու դավաճանական վարքագիծը կամ այն կուսակցական պայքարը, որ հնարավոր է լինել ենթադրենք եվրոպամետների և հակաևրոպամետների միջև։ Հասկանալի է այդ երևույթը, որը իրենց գրքում գրած է Կարիտաս Ֆրանսիան է դա, որը այս երեք հանրապետությունները նախ առաջ բացարձակ կեղծիք է, որ դու վերնագրում գրքի, գրում ես Հարավային Կովկաս և փորձում ես ներկայացնել նաև Հայաստանի պատմություն, ասենք, որովհետև Հայաստանը ամբողջ հայկական լեռնաշխարհն է, իսկ Հարավային Կովկասը ընդհանրապես մենք այդ բանի մեջ չենք պատմաշրական, Կովկասը կուրից հյուսիս է, նու սա էլի առանձին խոսակության թեմա է, բայց ինչումն է վտանգավորություն այսպիսի երևույթի, նրանումն է, որ ուրեմն այստեղ հարց է գնում, թե իրենք ինչպես են հեղեղում աշխարհը այդ գրականությամբ, այս է։ Եվ ինչն է հետարքիր, երկրորդ գիրքը, եթե առաջի գիրքը մենք ունենք այսպես ձեռքին շուշա, երկրորդ գիրքը պարզում են նրանք տպել են և տարել են Բաքու ուղակի, որտեղ այդ գրքի կազմն է ինտերնետում դրած և ամբողջ բովանդակությունը, խանութում դուք կարող ես և այսինքն սա է, երբ որ մենք խոսում ենք այսպիսի երևույթի մասին, սա ուղակի ունի իր բառը, սա քայքայիչ գործունեությունը, բարձբուն իմաստով, որովհետև եթե երիտասարության մեջ դու արդեն ծնում ես այլ հարց է քննական մոտեցում խնդրին, այլ հարց է կեղծիքի վրա հիմնված, ուրեմն ինչ-որ բաներ, որ մատուցվում է, ինչպես որ այս է, և իրենք ունեն համախոհներ ոչ միայն, ասենք, այդ ոլորտներում, դա այսպես որպես ցանցային գործում է։ Պարոն Օղայան, դուք դա զուգադրեցիք այսպես եվրոպամետությանը կամ հակաևրոպամետությանը, այսինքն այն, ինչի մասին խոսեցինք Կիլիկիայում, առկա այդ տարբեր ներքին ուժերի կողմնորոշումների պարագայում նորից, եթե համատենք, այսինքն դա նորմալ է դրսևորել ինչ-որ մի դիրքորոշում դրսին միտված, սակայն կուզեի, պարոն Քսյան, հարցը ձեզ ուղղել, գանք Վասակյան և Վարդանանց հայտնի այդ հակասությանը, խնդրին, և եթե Եղիշեն Սուրանկյան տակ է բերում այդ խնդիրը, և դավաճաններ և հայրենասերներ, ավելի շատ այս բաժանմանն է ինքը կողմ, և ասում է, որ Հայաստանը կարող էր դառնալ հզոր, պահպանել իր անկախությունը միասնության պարագայում, և նշում էր, որ միաբանությունը մայրն է բարյաց, իսկ անմիաբանությունը ծնում է չարիքներ, եթե այսպես ավելի հանդարտ մոտենանք այդ խնդրին, Վասակյանք և Վարդանանք, մենք էլ գործ ունենք դարձյալ այդ միտվածության հետ, այսինքն երկու կողմում էլ կարող է մենք ունեինք հայրենիքի մասին մտածող ուժեր, որոնք պարզապես լուծումներն էին տարբեր տեսնում, և այստեղ խնդիրը բոլորովին էլ հայրենասիրությանը չէր վերաբերում, ինչ կասեք։ Այո, պատմագիտության մեջ կա ընդունված այդ տեսակետը, որ Վասակն էլ յուրովի իրավացի էր իր դիրքորոշման մեջ, որպես ասենք պարսկասեր կուսակության վառ ներկայացուցիչ, նրա ասենք դիտումները, ակնկալությունները միանգամայն արդարացված էին, որովհետև նա սպասելիքներ ուներ։ Պարոն Դանելյանը խոսում է բացահայտ կեղծման մասին պատմության, այս պարագայում Վասակը կարծես կողմ էր, լավ, դավանանքի, չասենք պատմության, դավանանքի առերես կեղծմանը, սրանք կարող են ինչ-որ զուգահեռներ իրար հետ ունենալ։ Բանն այն է, որ ասենք նույնիսկ ուսումնասիրություն կա Վասակը պատմության դատաստանի առջև, որտեղ Վասակը արդարացվում է, նույնիսկ ներկայացվում է որպես մարդ, որը սթափ հայացքով է նայում իրերին, օրինակ Վարդանի մոտ իդեալիզմը չափազանց բարձր էր, իդեալիզմը բարձր է, քրիստոնեական հավատը, հավատի զորությունը, և այս գաղափարով խանդավառ նա կարողացավ իմի բերել բոլոր ուժերին և պայքարել, պայքարի տանել, մինչդեռ ասենք Դերենիկ Դեմիրճյանի վեպում Վասակը լրիվ սև բուներով ներկայացվում, և այստեղ պետք է դարձյալ գանք քրիստոնեության գաղափարին, քրիստոնեական հայեցակետից Վասակի դիրքորոշումը պախարակելի էր, իսկ Վարդանի դիրքորոշումը միանգամայն դրական։ Իսկ մեր ազգի դեպքում քրիստոնեական հայեցակարգը չէր որոշիչը, այո, որպեսզի ճշտեր ովով է և ինչը ինչ է, այո, որով չափանիշը քրիստոնեությունն էր, քրիստոնեությունը պիտի իմի բերեր բոլոր ուժերին, և ահա Վարդանը կարողացավ իր հեղինակությամբ իմի բերել բոլոր ուժերին և պայքարի տանել, հակառակային բանի, որ արդյունքը գիտենք, արդյունքը ցավոք պարտություն եղավ, բայց դա սովորաբար գնահատվում որպես բարոյական հաղթանակ, այդ պարտությունը մի տեսակ, որտեղ ոգին էր, որ հաղթանակեց, հակառակ ռազմական պարտության ոգին հաղթանակեց, բարոյականությունը հաղթանակեց, որտեղ քրիստոնեությունը, Պողոս Առաքյալը ասում է, մեր զորությունը տկարության մեջ է, և մի տեսակ այդ նշանաբանը, եթե այստեղ կիրառենք, կտեսնենք, որ բարոյական հաղթանակը ակներ է բեր Վարդանը, որտեվ քրիստոնեությունը, որ իմի էր բերում բոլոր ուժերին, միաբանությունը քրիստոնական ոգու մեջ է բնակվում,
եթե քրիստոնեական բոքին չլիներ, պաստորը միաբանություն չէր լինի։ Հակառակ քաղաքական, այսպես կոչված սթափ մոտեցումների, որի դրսևորիչը վասակն էր, այդուհանդերձ մենք կպարտվենք, և այսօրվա մեր գոյությունը հակառակ ամիաբանության մասին բազում այդ խոսակցությունների արդյունքն է աստվածային զորության, քրիստոնեության ներկայության, եկեղեցու որպես պետական մարմինը լինելու հանգամանքի, որն ամենից պահել է դարեր շարունակ։ Սա ակնհայտ իրողությունն է։ Հակառակ այս ասած վարշակունյաց հարցության անկումից հետո եղած բեկ-բեկ այսպես վիճակների, քաղաքական վայրի վերումների, եկեղեցին այդուհանդերձ իր տեղում և իր դերում մնաց և կարողացավ պահել միաբանության ոգին, եկեղեցին է կրում իր մեջ։ Եվ այսօր էլ դարձյալ պիտի նույն բանը ասենք, եկեղեցին կարող է քաղաքական այդ զորությունը իր մեջ ունենալ և միաբանությունը ապահովել այդ տարընթաց վիճակների, որ այսօր մենք տեսնում ենք, կուսակցական տարընթաց այսպես գաղափարների, քաղաքական տարաձայնությունների, միայն եկեղեցին կարող է իմի բերել, միակ կուսակցությունը կարելի ասել եկեղեցին է խորքի մեջ։ Հարցս բոլորիդ եմ ուղղում, մենք անդրադարձանք ուրեմն 4-րդ դարի, 5-րդ դարի եւ նաեւ Ավրայրի ճակատամարտին, նաեւ Արցախյան գոյամարտը ներառենք, բոլոր այս պատմական փուլերում արդյոք մենք չմեկտեղվեցինք այն պարագային, երբ ամբողջ աշխարհը մեզ հետ չէր, այսինքն չկար Արցախյան հարցի ընկալումը աշխարհի կողմից, չկար քրիստոնեություն առաջին ընդունելու ընկալումը աշխարհի կողմից, չկար հայատար այբուբենի ստեղծումը աշխարհի կողմից, բայց մենք բոլոր այս պատերազմներում հաղթեցինք եւ միաբան գտնվեցինք։ Սա ի՞նչ պարադոքս է, կուզեմ որ պատասխանեք, պարոն Դանիելյան։ Իս հայրենիքին նվիրված լինելու խնդիր է այստեղ, այսինքն հայրենիք ամենը խորագույն իր իմաստով, այսինքն մարդը հայրենիքը ընկալում է որպես իր տունը, որպես իր ընտանիքը, ազգը իրեն ազգն է, իրեն ծնած ազգն է, և ինքը նաև արմատներով և ապունքներով իր հայրենի հավատքով և հենց քրիստոնեական ուրեմն լուսապաշտությամբ, որը արդեն որպես վկայություն ավելի քան, մենք գիտենք, ավելի քան 8000-ամյա պատմություն ունի, այսպես ուրեմն այդա շատ համոզմունքն է։ Եվ օրինակի համար ասենք Արցախյան հերոսապատումի ժամանակ, այսինքն Արցախյան ուրեմն մեր ազատամարտի ժամանակ 18 տարեկան երիտասարդները իրենք շատ լավ գիտեին մեր պատմությունը, որտեղ գիտեին պատմության հենց այն կարևոր փիլիսոփայական մասը հայոց, այսինքն իրենք հայկյան էին, այս հայկազուն լինելը, հայկյան լինելը շատ կարևոր է, սա արդեն դու արյան պես զգում։ Հիմա մտածեցի եւ հասկացա, որ իրականում են կարևորան շարժման ժամանակ բացարձակապես միաբան չենք, ճիշտ հակառակը շատ անմիաբան ենք։ Մի պահ փորձեք հիշել ՀՀՇ-ի եւ ՀԱԲ-ի հակամարտությունը Երևանի փողոցներում։ Այո, բայց նույն կոմանդոսն ասում է, որ դա համեմատելի չէր այն ներքին հերոսական հայրենասիրական ոգու միաբանության հետ, որ դա մի քիչ առաջ ասվեց, ոգին փաստորեն գերակայեց այն հազարավոր անմիաբանության դրսևորումներին, որոնք որ կան, ինչպես հաղթանակների ժամանակ, այնպես էլ պարտությունների ժամանակ։ Գերակայության մասին է հաղթանակի պատճառը, այդ ոգին է, ազգային նպատակի գիտակցված առկայությունն է, պարտության պատճառն էլ դարձյալ դրական բացակայությունն է կամ արտաքին անհաղթարելի հանգամանքներն են, բայց անմիաբանությունը կա բոլոր դեպքերում էլ, և այդ դեպքում մենք դրան ենք վերագրում մեր բոլոր պարտությունները, մյուս դեպքում դա նկատել չենք տալիս, որովհետև հաղթել ենք, դա չենք նկատում, մենք չենք կարևորում, որովհետև հաղթել ենք, ոնց կարող է անմիաբանության արդյունքում հաղթենք, բայց շատ դաժան անմիաբանության դրսևորումներ են եղել, ասենք Արցախում հրամանատարներ են զոհվել անմիաբանության պատճառով հայ ձեռքից, այսինքն դա խոսարությունը այդքան էլ անհիմն չէ, բայց այդքանով հանդերձ մենք հաղթել ենք, որովհետև մյուս խնդիրը այնքան կարևոր է, այնքան դիտակցված է, որ որևէ նման խժդժություն չհանգեցրեց այն ողբերգական երևույթին, երբ որ ասենք բանակը կդադարեր կռվել կամ չգիտեմ, մենք այլևս կսկսեինք ապստամբել այստեղ։ Եթե անմիաբանությունը բացարձակացնենք պատմության ընթացքում, ապա մենք այսօր գոյություն չենք ունենա։ Միաբանությունը գերակշռում է անմիաբանությանը, միաբանությունն է, որ մեզ պահել և հասցրել այսօրվան, հակառակ դրվանությունների, այնպես այդպես է, բարին հաղթում է չարին, որտև բարին բացարձակ ուժ է, ինչպես լույսն է բացարձակ, չէ, խավարը, չէ, լույսի պակասի հետևանքի ասում էին մեր նախնիները, փիլիսոփաները, այդպես էլ անմիաբանություն նույն հարաբերությունը ունի, ասենք միաբանության նկատմամբ, դա հետևանքային վիճակ է և ոչ թե բացարձակ վիճակ,
միաբանությունն է, որ բնորոշ է մեր ժողովրդին, մեր ազգին, հակառակային բոլոր մտածումների, որ ամիաբան ենք եղել, այո, եղել են բազում դեպքեր, շատ դեպքեր, բայց միաբանության, չէ, փաստերը շատ ավելի են, քան ամիաբանության, եւ ահա այդ ոգին է, որ պահել է մեզ միաբանության ոգին, փոքրաթիվ լինելու այդ հանգամանքը մեր մեջ ծնել է հակառակ ռեակցիա, հակառակ այսպես ոգի, որը մեզ իմի է բերել եւ հաղթանակի դարեդար։ Թերթում էի Աստվածաշունչը եւ հանդիպեցի հին ուխտում այն մտքին, որ հին ազգերից կմնան նրանք, որոնք տիրոջ հետ կլինեն, շատ հետաքրքիր զուգադիպություն էր թեմային հարիր, եւ այսօր մենք կանք այդ հին ազգերից եւ դրանից հետևություն, որովհետև տիրոջ հետ էինք։ Հարցի պատասխանը արդեն չեմ ուզենա, որ այս հաղորդման շրջանակներում տրվեր։ Քննարկում էինք անմիաբանության գործոնը հայոց պատմության մեջ թեման եւ տաղավարում հյուրընկալել էի պատմաբան Էդուարդ Դանելյանին, աստվածաբան Հակոբ Քյոսեանին եւ քաղաքագետ Արմեն Աղայանին։ Շնորհակալություն հաղորդմանը մասնակցելու համար, ցտեսություն։ Հարգելի ուղդիրներ, Վեմ ռադիոկայանի ֆոնդից ձեզ ներկայացրինք ձայնագրություն Աշխարհայացք հաղորդաշարից, հեղինակ Արաքս Պողոսյան։